Ագրինե, ես չեմ ասել, որ ինքը լավն է, վատն է, ես ասում եմ այն կետերը, որոնք ուզում են ինձ անձամբ։ Առաջինը, Ստամբուլյան կոնվենցիա կանանց նկատմամբ բռնությամբ և ընտանեկան բռնության կանխարգելման և դրա դեմ պայքարի մասին կոնվենցիա։ Նախ պետք է սկսենք այնտեղից, թե Հայաստանի Հանրապետությունում կանանց նկատմամբ բռնություն կա, ընտանեկան բռնություն կա, թե չկա, ինչ մակարդակի կա այդ բռնությունը և արդյոք այս կոնվենցիան խիստ անհրաժեշտություն է մեր հասարակության համար։ Ես կարծում եմ, որ մենք որպես ավանդապաշտ նահապետական ընտանիքի ճակատով երկիր և ազգություն այս խնդիրը չունենք։ Բացի այդ, հարց եմ ուզում տալ նաև իրավաբաններին, որոնք ինձ կօգնեն այս հարցով։ Կոնվենցիայում միացել են 46 երկիր են ընդառաջել և ավերացրել ընդամենը 34 երկիր։ Այս երկրներում ես չեմ տեսնում այն երկրները, որոնք իրապես ունեն այս խնդիրը։ Աֆրիկյան մայրցամաքը, Հնդկաստանը, մահմեդական երկրները, որտեղ իսկապես կան մասնակցման բռնություններ կան։ Չեմ տեսնում երկու գերտերություններ՝ Ռուսաստանի Դաշնություն, ԱՄՆ։ Ուզում եմ հարցնել, այս պետությունները այս կոնվենցիայի գերագույն ու գեղեցիկ կողմերը չեն նկատել արդյոք, որ չեն միացել։ Ուրեմն, հարց պետք է տանք մեկ ինքներս մեզ, որպես ազգ և որպես պետություն, արդյոք չենք շտապում, արդյոք լավ ենք ուսումնասիրել այս փաստաթուղթը։ Եվ արդյոք այս կոնվենցիայում նշված բռնությունների տեսակներից ամենաառաջինն ու ամենակարևոր սեռական բռնությունն է, որը անդադար նշվում է։ Չէ՞ որ բռնության տարբեր տեսակներ կան, կանանց նկատմամբ, հոգեբանական, աշխատանքային և շատ-շատ բռնության տեսակներ կան, որոնց մասին ոչ մի խոսք այս կոնվենցիայում չկա։ Կան միայն սեռական բռնության, սեռական օրգանների խեղման և այլն և այլն հոդվածներով ես դրանք բոլորը ուսումնասիրել եմ, որպեսզի մերկապարանոց չհնչի իմ խոսքը։ Ուզում եմ հավաստիացնել, որ այս կոնվենցիան շատ ավելի անհրաժեշտ է աֆրիկյան երկրներին, որտեղ իսկապես սեռական օրգանների խեղումներ են կատարվում կանանց նկատմամբ։ Նույնիսկ մոդելային աշխարհում կան մոդելներ, որոնք իրենց ինքնակենսագրականներում գրել են այդ խեղումների մասին և իսկապես բռնություններ կան կանանց նկատմամբ, բայց դրանք տեղայնացնեն մեր պետության համար, որի համար սա իսկապես չարիք է և անհարիր է և անընդունելի է, սա պարզապես հանցագործություն է։ Կոնվենցիան ինքը որպես այդպիսին, իբրև թե որպես պաշտպանող փաստաթուղթ, ինչ-որ միտեղ կանանց պաշտպանելու համար բավականին առաջադեմ կարելի է, բայց մեր պետության համար այն գործանի չէ, որովհետև խփում է մեր պետական ինքնությանը, մեր ընտանիքին, մեր պետության հիմքը ընտանիքն է, ավանդական ընտանիքը։ Բացի այդ, այստեղ մենք ունենք նաև որոշակի պահեր, որտեղ միացած պետությունները պետք է տեղեկատվություն տան, նաև բռնությունների մասին վիճակագրություններ փոխանակեն, այսինքն որոշակի սահմանադրական հոդվածներ, որոշակի տեղեկատվական գաղտնիության նյութեր պետք է հրապարակվեն և պետք է փոխանցվեն այլ պետություններին, որը ենթադրում է, որ մեր պետության ինքնությունը, նաև իրավասությունը, նաև իրավունակությունը այս պարագայում ողջունի։ Այսինքն մենք էլի մեր իրավունքները ի պահ ենք տալիս այլ պետությունների, առանց այդ է բացարձակ վատ կարգավիճակում ենք այսօր գտնվում։ Բոլորից շատ ինձ ուզում է հոդված 14-ը, որտեղ ես որպես կրթության ներկայացուցիչ պետք է ասեմ, այստեղ նշվում է նաև, որ պահանջվում է կանանց նկատմամբ բռնությունների մասին նյութեր տպել, ուսումնական նյութեր տպել և ոչ միայն տպել, այլ նաև դպրոցներից և կանանց ուղարկել վերապատրաստումներից։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ վերապատրաստումների ժամանակ ինչ պետք է ներկայացնել, որ այսպիսի բռնության ձևեր կա և դուք պետք է այսպես վարվեք։ Կամ ոնց պետք է մանկավարժը դպրոց մտնի և ասի, որ այսպիսի խեղումներ կան աշխարհում, ո՞ւմ է դա պետք։ Մեր հայ երեխային մարդունակություն է զարգացնել, մեր հայ երեխային ինքնապաշտպանություն է զարգացնել պետք, իր հայրենիքի հիմքերը ամրապնդել է պետք, ո՞ւմ է պետք։ Եվ ես նորից եմ պետք, այստեղ բռնությունների տեսակներից միայն մեկն է պետված,
սեռական բռնության մասին է խոսքը, այլ բռնությունների մասին այստեղ խոսք չկա, եւ ես գնալով համոզվել եմ, որ սա ինչպես տարիներ ամիսներ առաջ տիկին Սուսանայի երկրորդ ենք ունենում, սեռասևերուն դարձնելու համար է մարդկանց եւ հասարակությանը։ Այսինքն այս խնդիրը արհեստածին է, մենք մեր երկրում մանավանդ պատերազմական երկրում չունենք այս խնդիրը։ Բացի այդ, ուրեմն կա մի նաև հոդված, որը ինձ շատ հուզում է, ես ուզում եմ անպայման դրանով կիսվել, տեսել եմ այդ հոդվածը, ես հիմա կասեմ ինչի մասին է խոսքը։ Այսինքն եթե սկսվել է վարույթ, որի ժամանակ կինը իր նկատմամբ բռնություն գործադրված ինչ-որ հանցանքի համար վարույթ է սկսվել, ու ընթացքում նա փոխում է իր տրամադրությունը, ասենք թե որոշակի սուբյեկտիվ պատճառներով, հենց թեկուս է հայկական ավանդապաշտ ամոթ լինելու պատճառով եւ այլն, այնուամենայնիվ վարույթը շարունակվում է առանց նրա ցանկության, հասկանում եք այն ինչ։ Այսինքն կինը կարող է իր ամուսնուն բռնության համար հաղորդում տալ եւ մեկ ապտակում ընտանիք կրակը։ Այսինքն եթե հետո ինքը չցանկանա դա շարունակել, մեկ է բարույթը պետք է շարունակվի։ Ես ուղղակի այս աբսուրդը չեմ կարողանում հասկանալ եւ երևի թե իրավաբանները կարող են բացատրել սրա հիմքը։ Բացի այս, ես կարծում եմ, որ պատերազմական պետությունը, որը պատերազմական իրավիճակում է գտնվում, այս բնույթի երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ նշանակության փաստաթղթերին ընդհանրապես պետք է չառնչվի։ Այստեղ ոչ մի առաջնահերթություն չկա, առաջնահերթությունը դպրոցներում կրթական մակարդակը բարձրացնելն է, առաջնահերթությունը մարդունակ բանակ ստեղծելն է, առաջնահերթությունը դիրք իրականում ենք նաև մշակութով հաղթող ազգենք, մենք նաև մտավորական ազգենք, ֆիզիկապես եթե դուք մտնեք դպրոցներ, դուք կտեսնեք ինչպիսի արական սեռի ներկայացուցիչներ ունենք ամեն դասամիջոցի։ Բուլկի են ուտում, եւ եթե դուք նրանց թիկունքից նայեք, կհասկանաք, որ 5 րոպե հետո նրանք կդառնան կանայք, որտեղ միայն ուտում են, նստում են, ուտում են, նստում են։ Ես այդպիսին չեմ պատկերացրել հայորդիներին, հայ տղամարդուն։ Մեզ պակասում են սպորտսմենները, մեզ պակասում են առողջ հոգուն, առողջ մարմին եւ առողջ մարմնում առողջ հոգի հասկացությունը։ Ես ցավում եմ, որ ամեն ժամը այդ ինստագրամ կյանքով ապրող երեխաները բանամուսորը իրենք իրենց չեն կարող պաշտպանել։ Ո՞ւր մնացել սեռական բռնությունից կարողանան իրենց պաշտպանել։ Այսինքն ստեղծում են այնպիսի կարգավիճակ, երբ սերունդը ինքը դառնում է անտարբեր ամեն ինչի նկատմամբ, անգամ իր բնազգային ինքնապաշտպանության նկատմամբ։ Թուլական, չմարտնչող, երբևէ ես չեմ պատկերացրել, որ հայ տղամարդը պետք է լինի այդպիսին։ Ես նաև իմ ցավով եմ ուզում արտահայտել այդ պահը։ Մենք բոլորս կարծես թե դարձել ենք ճառազողներ եւ սանկակահող չունենք հարգելիներ։ Հայոց այլեր, հայոց կանայք ուժեղ են այնքան, որքանով որ դուք կաք եւ որքանով որ դուք ձեր տեղում կաք։ Հավատացեք ոչ մի կին եւ ոչ մի կնոջ համար բոլորովին հաճելի չէ այն տրամաբանությունը կամ այն խոսակցությունը կամ այն արտահայտությունը, երբ ասում են ուժեղ կին է։ Տղամարդ կին, որ ասեն։ Տղամարդ կին, իսկ ինչու պիտի տղամարդ կին լինի, եթե մենք ունենք արժանի տղամարդի, եթե մենք ունենք հայրենիքներ պայքարող հայրենիքներ, եղեք ձեր տեղում, որ մենք լինենք մեր տեղում, որ մենք չխառնենք մեր ֆունկցիաները, որ մենք սերունդ դաստիարակենք, երեխաներ մեծացնենք, կին լինենք, ընկերուհի լինենք, հավատարի մայր լինենք, եւ վերջի վերջո հայուհի լինենք։ Մենք կարող ենք լինել նաեւ սոսերներ, մենք կարող ենք լինել նաեւ մեր հայոց արժանապատիվ թագուհիների կենցաղով կանայք, բայց այսօր մենք ձեր կարիքն ենք զգում, մենք կարող ենք ձեր օգնել կամներ օգնել ազգադար փաստաթուղթը երբեք չմտնի մեր հանրապետություն, մեր ընտանիքի հիմքերը չխեղվեն։ Եվ այստեղ նաև մի պահ կա, ես հոդվածի իհարկե չեմ հիշում, հոդվածի մեջ ասում են, եթե դա չի եղել փոխադարձ համաձայնության, ես չեմ կարողանում հասկանալ, փոխադարձ համաձայնության բռնություն է լինում կամ սեռական բռնաբարություն է լինում փոխադարձ համաձայնության։ Չի իրոք։
Բացի այդ, այստեղ ինչ որ գրեվիո խումբ են ուզում ստեղծել, որը պետք է վերահսկյա ամբողջ այս կառույցի գործընթացը, որտեղ կմասնակցեն տարբեր երկրների ներկայացուցիչներ։ Ես համոզված չեմ, որ Հայաստանի Հանրապետությունից կլինի այնպիսի մեկը, որը իսկապես ազգային շահեր կարող է բարձրացնել։ Եվ այդ գրեվիոյի գործունեությունը վերահսկելի լինի, եւ գրեվիոն կարողանա իր, չգիտեմ, թափանցիկ գործունեությունը տարածել եւ բոլոր այս միացած կոնվենցիայի միացած պետություններում ու ազգերում հավասարություն տալ։ Չեմ կարծում, որ նման բան կա, ես կարծում եմ, որ այս փաստաթուղթը ժամանակավրեպ է, դեռ լրացնելու շատ-շատ կողմեր ունի, եւ եթե ցանկություն կա, որ փաստաթուղթը լինի դասական բոլոր ազգերի կողմից ընդունելի փաստաթուղթ, ինքը պետք է ներամշակվի բոլոր պետությունների կողմից, նորից վերանայվի, որովհետև այն առողջ հասարակություններում, այն առողջ պետություններում, որտեղ կա կին տղամարդ լուրջ եւ առողջ հարաբերություններ, երբեք բանությունների մասին խոսք չի կարող։ Իսկ ո՞վ ասեց, որ տղամարդ կա զրկանխանգորություններ չեն լինի։ Այստեղ նույնիսկ կան հավասարության խնդիր կա։ Իսկ ո՞վ ասեց, որ տղամարդ դասում չի կարող բռնության օբյեկտ լինել և նա չի կարող ինքնին պաշտպանել։ Եթե մենք հավասարության մասին ենք խոսում, դրա մասին ուրիշ կոնվենցիա կգրեն։ Այո, գաղափարները եկեք չտանք իրենց, էլ։